Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորվա ծրագիրն է, պատժվողը Թուրքիան է, իրար Սևրի դաշնագիր, հարգանքի տուր գեներալ Դգոլի Կոչի 84-ամյակին, Պոլսահայ Արագյուլերին գիրքը, Թուրքիան ներառվալա խոխորց բարիկամ գիրքերի ցանկը, Գետաշեն հարուստ պատմությունով Արցախը ամենամարդաշատ շեները մինը, Բաքուն Բերձորա Սուրբ Համբարձման եկեղեցին Պոլնի Քանդալա, մի վիշապաքարի պատմություն խորագրավ ցուցադրություն, Երևանը պետական կամերա երգչախումբը առաջին մրցանակին է արժանացավ Հայնովկա փառատոն մրցույթումը։ Սևրի դաշնագիրը ստորագրալն բրիտանական կայսրությունը, Ֆրանսիան, Իտալիան ու Ճապոնական մինգել փոքր դաշնակիցներ, Հայաստանը, Բելգիան, Հունաստանը, Հեջազը, Լեհաստանը, Պորտուգալիան, Ռումինիան, Սերբա, Խորվաթիա, Սլովենական պետությունը ու Չեխոսլովակիան։ Հայաստանը ներկայացուցիչներն էլ Ավետի Սահարոնյանը ու Պողոս Նուբարը։ Ինքը հյուրան հուշերումը կերել է Սևրի դաշնագրին օրը օգոստոսի 10-ը, հյուրան կյանքի ամենաերջանիկ օրն է իրար։ Օգոստոսի 10-ին Ահարոնյանը մաշինով հասալա Սևր, տեղ ժամը 4-ին եկալա Ֆրանսիայի վարչապետ Ալեքսանդր Միլերանը, ով նաև խորհրդաժողովի նախագահողն է իրար, կարգադրիչը ներս է հարավիրալ թուրքական պատվիրակությանը, տիրեց ընդհանուր լռություն, սաղ ես ցերեմոնիա մահվան պատժի կատար ածումի պատկերոներ, պատժվողը Թուրքիան է իրար, կիրել է Ահարոնյանը, խորհրդաժողովի նախագահը թուրք պատվիրակներին հրավիրում է ստորագրելի դաշնագիրը, նախ մոտենում է Հադի Փաշան, հետո ստորագրում են թե Ֆեյկ Բեյն ու Ռեշադ Բեյը, հետո ստորագրում են Անգլիայի, Ֆրանսիայի, Իտալիայի, Ճապոնիայի ներկայացուցիչներ, որից հետո հերթը հասնում է փոքր դաշնակիցներին, այբենակ կարգավ Հայաստանը ինելավ առաջինը ինձ հրավիրալա ստորագրելի։ Առաջին մարդ Սևրի պալատում շնորհավորում է Ահարոնյանին, Հունաստանը վարչապետն է իրար շարունակելի։ 400-ից պակաս բառավ 1940 թվականի հունիսի 18-ին գեներալ Դ Գոլը կոչնելավ մոբիլիզացնել սաղ ֆրանսիական զինված ու դիմադրության ուժերը, տվալը հաղթանակի կայծվերը հնարավորությունը ընձեռնալ ազատել ֆրանսիան գերմանական օկուպացիայից։ Կանա քաղաքապետ Դավիթ Լիսները համտորեն նկարագրալա ու հիշելա այս դիմադրության ակտը ու դրա հետևանքներն ֆրանսիայի ապագայի հետ մինչև մեր օրերը։ Արողությանը ի թիվս այլոց ներկայանալ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը, ֆրանսիացի վետերանների ու հայազգի դիմադրության մարտիկների ասոցիացիայի նախագահ Ժան Ղազարուսյանը ու հայ մարտիկների ազգային ասոցիացիայի նախագահ պարոն Վրեժ Աբրահամյանը։ Թուրքիայի ընտանիքի ու սոցիալական ծառայությունների նախարարությունը 1740 գիրքը առանձնացրել որպես խոխորձ բարեկամ։ Այդ գիրքերի ցանկումը ներառված է Պոլսահայ հռչակավոր լուսանկարիչ Արա Գյուլերի «Արա Գյուլեր» լավ լուսանկարիչը կարող է նկարել նույնիսկ «Կարի մեքենայով» գիրքը։ Ցանկում տեղն զբաղեցրել նաև Պոլյանա, Չարլին ու շոկոլադի գործարանը, Հովա Մուհամեդ Ալին, Լեոնարդո Դա Վինչին ու իրան սուպեր ուղեղը գրքերը։ Նշմավեր խոխորձ զարգացման նպաստելի նպատակով կազմած հատուկ հանձնաժողով նա ուսումնասիրել, շուկայում առկա տպագիր ստեղծագործություններն ու առանձնացրել ամենաօգտակար գիրքերը։ Հանձնաժողովը կազմված է հոգեբաներից, խոխորձ զարգացման մասնագետներից, սոցիոլոգներից, դասատվոց ու սոցիալական գործանողներից։ Պատմական Հայաստանը Արցախ նահանգին կենտրոնական մասում մռավ լեռնաշղթայի հյուսիսային ծմակումը Գյուրայր գետին խորձորի մեջին ընկած է երկրամասի հինավուրց հայկական շեները մինը Գետաշենը։ Պատմական հարուստ ու փառավոր անցյալ ունեցող Գետաշենա տարածքում պահպանված նյութական մշակույթի հուշարձանների առկայությունը վկայում են բնակավայրի վաղ միջնադարյան գոյության մասին, իսկ հայտնաբերված մի քանի հնագիտական գտածոնը վերաբերում են նախաքրիստոնեական շրջանին։ Գետաշենը իլալա Արցախա ամենամարդաշատ շեները մինը, մասնավորապես 20-րդ դարերին անցկացված մարդահամարի տվյալների արդյունքում Գետաշենը իրան բնակության թվականակավ երկրորդն է իրար Արցախ։ 1914 թվականին զուտ հայաբնակ Գետաշենում թվագրվում է 6080 բնակիչ։ Իրան բազմամարդության ու պաշտպանվելի տեսակետից հարմար դիրքի շնորհիվ Գետաշենը համ 1905-ից 1906 թվականներին հայ-թաթարական ընդհարումների, համ 1918-ից 1920 թվականների Օսմանյան ու Մուսավաթական զորքերի համատեղ գործողությունների վախտը ի տարբերություն հայկական մխելաշեների ձերծ ամնացալ հարձակումներան։ Գետաշենը մեծ կարևորություն ունի տվալ կրթությանը, վերը եւս հին պատմություն ունի։ Առաջին ծխական արական դպրոցը 1864 թվին է պեցվել, իսկ 1906-ից օրիորդաց շկոլելա իրալ։ 14 թվականի Շենին ծխական շկոլումը 140 աշակերտ այլալ սվրելիս, Շինը մեջումը 3 եկեղեցի է պահպանվալ, որոնցից ամենահինը ավակ Սուրբ Նշան կամ Նահատակ եկեղեցին է, եկեղեցուն երան փորագրված վիմագրի գրծությունը բնորոշ է 11-12-րդ դարերին, Էմինը Գետաշենա ծխական Սուրբ Աստվածածին եկեղեցին է, վերը գտնում է հին թաղամասի կենտրոնումը, իսկ երրորդ եկեղեցին հայտնի է կուսանած անապատ կուսանած Սուրբ Տիրամոր եկեղեցի անվամ, Շենին շրջակայքումը պահպանվալ է նաև պատմական մի քանի հուշարձան,
Հատկանշականագետաշենան համարյա 2 կիլոմետր հարավ Անտառի Փեշին հյուսիսահայաց Սարալանջին գտնվող վանական համալիրի վերը հայտնի է Եղնասարի վանք անունով։ 1995 թվին Բաքուն համագործակցելով խորհրդային բանակինի հետ ձեռնարկալը հայաբնակ գետաշենան բնակության բռնի տեղահանման հրեշավոր գործը։ Ապրիլի վերջին սկսած գոյամարտը տևալա մի շեբեթ, բայց ուժերի հարաբերակցության խիստ անհավասար իների պայմաններում իրագործվալա հայրենի բնորանան գետաշենցիների արտաքսումը։ Վերջին հայ բնակիչը շենը թողալա 1991 թվականի մայիսի 7-ին։ Այս դոնա Բաքուն Պոլնի Բերձորա Սուրբ Համբարձման եկեղեցին Քանդալվերի կառուցումը ավարտվալա 1998 թվականին, իսկ գմբեթի խաչը օծվալա նույն տարվա մայիսի 31-ին։ Սրա մասին ահազանգում է Արցախ համաշակութային ժառանգության մշտադիտարկում անկախ ակադեմիական հարթակը։ Եկեղեցուն ճարտարապետն այլալ Հրաչյա Գասպարյանը, իսկ շինարարությունը ղեկավարել իսայլալ Գյորգի Արաքելյանը։ Եկեղեցուն գեղարվեստական հարդարանքի հեղինակներն են այլալ անվանի քանդակագործ Արտաշես Հովսեփյանը, նկարիչ Կարո Մկրտչյանը, փայտագործ Վարդան Պետվան ու Դադոյանը և ուրիշներ։ Հիշեցնում են հալամ 2021 թվականից Բաքվա հուշարձանների պահպանության հասարակական կազմակերպությունը ներկայացրած այլ եկեղեցի մսկիթ սարքերի նախագիծը։ Եկեղեցը ոչնչացումը կանխամտածված քայլ է իրել, Թշնամի նշումա, թե իբր 1998 թվականին հայ բարբարոսներն Լաչին սարքան եկեղեցու տեսքով ինքնաշինություն։ Հայկական օկուպացիայից Լաչինա ազատագրումանը ետը հայրը փորձալն միջկրոնական թշնամություն հրահրին պատմություն է հորինելավ Թաբաքվա իշխանությունը պատրաստում են եկեղեցին մսկիթ սարքին։ Արդյունքը տրամաբանական է, ապօրինի ինքնիշխանությունը վերացվալա։ Հարկ աշեշտելը վերսա ադրբեջանա կողմից եկեղեցիների հիմնահատակ ոչնչացման առաջին դեպք չի։ Հարթակը շեշտում է, Բերձորա Սուրբ Համբարձման եկեղեցուն հսցված վնասը համաձայն զինված հակամարտությունների վխտե մշակութային արժեքների պաշտպանության մասին ՀԱԳ-ի 1954 թվի կոնվենցիայի 4-րդ հոդվածի ու լարացուցիչ 1999 թվականի ընդունված 2-րդ արձանագրության 15-րդ հոդվածի ԱԿԵՏ-ի լուրջ խախտումավերը, որպես ռազմական հանցագործություն կարող է հետապնդվել միջազգային դատարաններում։ Եկեղեցու կանխամտածված ոչնչացումը խախտում է նաև Հռոմա ստատուսի 8-րդ հոդվածը ու համարվում է մարդկության դեմ ծանր հանցագործություն։ Բերձորա Սուրբ Համբարձման եկեղեցու ոչնչացումը ցեղասպանական գործողություն է։ Եվրոպական հնագիտության օրեր ծրագրի շրջանակում մեծամոր պատմահնագիտական արգելոս թանգարանումը մի վիշապաքարի պատմություն խորագրավ ցուցադրություն է պեցվալ։ Մեր թվարկությունից առաջ 3-րդից առաջին հազարամյակով թվագրվող վիշապաքարը մեծամորա թանգարանի Բաքումն է գտնվում։ Այն հայտնաբերվել է Լճաշենշենի տարածքում։ Հայկական լեռնաշխարհին հատուկն վիշապաքարերը, որոնց բարձրությունը հասնում է մինչև 5 մետրի, դրանք ունին ձյուկնի կամ ցլի տեսք, հանդիպումը նաև օղծի, արագիլի տեսք ունեցողն են։ Վիշապաքարերը գտնվել են հիմնական լեռների պետյուրգագատներին, աղբյուրների, լճերի ու ջրամբարներին կողքին։ Վիշապաքարերը մեծ հետաքրքրություն են առաջացնում համ Հայաստանում, համ էլ միջազգային հնագիտության մեջին։ Լեհաստան Հայնովկա ուղափար եկեղեցական երաժշտության 43-րդ մրցույթ փառատոնն է իլալ։ Մրցույթ փառատոնին արվել են Հայաստանը մասնակցելա կամերային երաժշտության ազգային կենտրոնի կազմում գործող Երևանը պետական կամերային երգչախումբը գեղարվեստական ղեկավարու խմբավար Քրիստինա Ոսկանյանի ղեկավարությամբ։ Երգչախումբը արժանացալա Պերրի մրցանակի պրոֆեսիոնալ երգչախմբեր անվանակարգի մեջին։ Նշենք, վեր մրցույթ փառատոնի մասնակցալուն բացառապես Էմինտերնվա առաջին մրցանակիրն է։ Մեր երգիրը հրավերաստացավ մասնակցել Էստերնվա փառատոնին որպես պատվավոր երգչախումբ, վերը 2022 թվին արժանացած այլալ Պերվի մրցանակի։ Փառատոնի շրջանակում երգչախումբը ելույթներով հանդես է եկել Վարշավա ու Բելիստոկ, ամենալավ ձևեր ավել ներկայացրել են հայ կատարողական արվեստը։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտես քանակ նախատեսալ շնորհակալություն շադրության հետի պնդկացիք։